Հանրապետության արձանագրային որոշման նախագիծ, երկտաշինքի պատգամավորներ Նիկոլ Փաշինյան, Արտակ Զեյնալյան, Էդմոն Մարուկյան, Գևոր Գյուրգիսյան ու Լենա Նազարյանը ներկայացնում են առաջարկություն գույքահարկի մասին օրենքում փոփոխություն կատարել։ Պետք է նշեմ, պարոն վարչապետ, որ ամբողջությամբ նույն օրենքը մենք մեկ անգամ ստացել ենք, դա 2017 թվականի օգոստոսն է եղել։ Տարբերությունը կանում են դրանում, որ ուղղակի այստեղ փոխվել է միայն օրենքի փոփոխման հիմնավորումը, ներգործընկերների կողմից, եթե նախկինում ասում էին, որ օրենքի կառավարման առնչությունը նպատակ ունի կանխարգելելու զինված ուժերի սպայական կազմի հոսունությունը, ապա այստեղ ուղղակի տակապում են նոր ընդունված երկու օրենքների հետ՝ զինվորական ծառայության ծինծառայողի կարգավիճակի և պարտադիր ժամկետային զինվորական ծառայության օրենքների հետ, նշելով, որ այդտեղ կան հասկացումներ, որոնք կարող են խնդիր առաջացնել զինվորական ծառայություն ունեցող քաղաքացիների գույքահարկի վճարման հետ կապ։ Ճիշտ ասած, մեզ համար մի փոքր անհասկանալի է։ Այնուամենայնիվ, մենք ներկայացնում ենք այն տեսակետը, ինչ որ նախկինում ենք ներկայացրել։ Առաջարկը կանում են անում, որ համատարած բոլորի համար առաջարկում են գույքահարկի արտոնություն, ընդ որում ոչ միայն սեփական օգտագործման, նաև հանրային նշանակության և արդարական նշանակության գույքերի նկատմամբ, որը մեր կարծիքով ճիշտ է, որովհետև ամեն դեպքում դրանք երկամուտներ են գեներացնում և անկախ որ ոլորտում է անձը զբաղված, այդ երկամուտները պետք է հարկվեն։ Երկրորդը կանում է նրանում, որ մեր կարծում ենք, որ դա ճիշտ գործիքը չէ, պարոն վարչապետ, որպեսզի մենք կարողանանք այս նպատակներին հասնենք, որովհետև դա նշանակում է մենք համատարած բոլորին ենք այդ արտոնությունը տալի, անկախ նրա սոցիալական վիճակից, եկամուտների մեծությունից և այլ, որը ևս եկամուտները պետք է ավելի արդյունավետ օգտագործեն։ Երրորդը իհարկե դա նշանակում է, որ բեռը ամբողջությամբ տեղափոխում ենք մենք տեղական ինքնակառավարման մարմինների եկամուտների վրա։ Մենք ունենք մեկ այլ կարգավորում, պարոն վարչապետ, որը ներկայացված է, չեմ ուզում դա կրկնեմ, ունի խիստ տրամաբանություն, մենք տալիս ենք գույքահարկի արտոնություն բոլոր այն անձանց, որոնք որ պարտադիր զինվորական ծառայություն կանցնեն, ընդ որում տալիս ենք բացառապես նաև անձնական նշանակության գույքի վրա, որովհետև մարդը պարտադրանքի սկզբունքով զրկվում է այդ գույքը տիրապետելու և օգտագործելու հնարավորություն, և տրամաբանություն կա, որ ինքը գույքահարկ չվճարվի, և երկրորդ տարբերակը տալիս ենք նաև այն զինծառայողներին, որոնք որ ռազմաուսումնական կենտրոնը ավարտելուց հետո նորից պարտադիր ինչ-որ պայմանագրային զինծառայության են անցնում, և այդտեղ դրված նաև սահմանաչափեր 40 միլիոն դրամ և 150 ձիաուժ ունեցող ավտոմեքենաների նկատմամբ, և այստեղ ևս կա տրամաբանություն, որպեսզի մի փոքր փորձենք սոցիալական կոմպոնենտն ավելացնենք և ոչ թե համատարած տրամադրանք։ Այդ պայմաններում, պարոն վարչապետ, մենք կարծում ենք, որ այս գույքահարկի մասին օրենքի այս փոփոխությունները աննպատակահարմար է, որովհետև մենք մեր նպատակին չենք հասնելու, խնդրում ենք հաստատել։ Հարցեր, ավարտություն, հաջորդ հարցը։ Հաջորդ հարցը, պարոն վարչապետ, մենք անցած տարի լուծարեցինք ուսումնական կենտրոն ՊՈՒԱԿ-ը, որը գտնվում էր ֆինանսների նախարարության ներքո, և այդտեղ ունենք բավականին լավ պահպանված գույք, ընդ որում գույքի մեծամասնությունը նաև գրեթե նորեն։ Ճամբարակ համայնքի համայնքապետը մեզ դիմել է նամանքով, մենք խնդրում ենք առավոտյան թույլտվությունը, որպեսզի այս ամբողջ գույքը, այդտեղ կան նաև համակարգիչներ, որոնք օգտագործման ենթակա են, մենք նվիրաբերենք ճամբարակ համայնքի, որը սահմանամերձ համայնք է, խնդրում ենք հաստատել։ Հարցեր, առարկություն, հաջորդ հարցը խնդրեմ։ Հաջորդ հարցը, պարոն վարչապետ, նաև բխում է ձեր հանձնարարությունից, մենք անցած տարի, որ ներդրեցինք գնումների նոր համակարգ, ձեր կողմից նաև հնչեցրեց հանձնարարություն, որ համակարգը մենք պահենք միջնապես մեր դիտակետում, որպեսզի ընթացքում որևիցե խնդիրներ առաջանալու պարագայում, առանց մենք լուծումներ տանք, ընդ որում համագործակցելով հասարակական կազմակերպությունների հետ։ Պետք է ձեզ զեկուցեմ, որ մենք շատ ակտիվ աշխատում ենք իրավաբանների այդքան ասոցիացիա ՀԿ-ի և Transparency International-ի հետ, և այն կարգավորումները, որ այստեղ տրված են, նաև իրենց կողմից դրոշակ բարձրացված խնդիրներին է վերաբերում։ Առաջի փոփոխությունը, որ մենք առաջարկում ենք 526N որոշման մեջ, կայանում են նրանում, որ միջև 70 միլիոն դրամ գնումներ իրականացնելու պայմաններում պահանջում ենք միակողմանի հաստատված տուժանքի ձևով հայտի ապահովում։ Կյանքը ցույց տվեց, պարոն վարչապետ, որ սա որոշակի ձևական բնույթ է կրում, և ենթադրենք որևիցե մասնակից, եթե այդ տուժանքի ձևաչափի մեջ ինչ-որ տար կամ ինչ-որ բան սխալ է կատարում, ավտոմատ դուրս է մնում մրցակցությունից, և սա մրցակցությունը խաթարող նորմ է։ Այնուամենայնիվ նաև ՀԿ-ներն են դափարձում, որ մեր
պատժամիջոցները, եթե որևիցե մասնակից պաշաշկերպով չի մասնակցում գնումներին, և մենք գցում ենք անմիջապես սև ցուցակ, դա բնականաբար արդեն կոշտ կարգավորում է, և այս միակողմանի հասարտուժանքը իր նպատակին չի ծառայում, դրա համար մենք սա անում ենք։ Երկրորդը կայանում է նրանում, որ ՀԿ-ներն են նաև այս փաստը արձանագրել, մրցույթների դեպքում, պարոն Վարչապետ, լինում են դեպքի, երբ որ պատվիրատունները սահմանում են որևիցե ապրանք մատակարարելու շատ կարճ ժամկետներ, ասենք 2 օր, 3 օր, որը որ արհեստականորեն խոչընդոտ է ստեղծում այլ մասնակիցներին, որովհետև տրամաբանականը, եթե մի նաև ապրանք ներմուծման բնույթ ունի, ժամանակ պետք է լինի, որպեսզի տվյալ կապալարը, տվյալ մասնակիցը դա մատակարարի։ Մենք այստեղ սահմանում ենք առնվազն 20 օր, որպեսզի հայտում որևիցե մեկը չկարողանա սահմանի, ասի, ես գնում եմ այս համակարգիչը և խնդրում ենք մատակարարել 2 օրվա, իմանալով, որ ենթայինք ԱԿՄ կազմակերպությունը արդեն ունի, ասում ենք 20 օր մինիմումը պետք է լինի, բայց նաև տալիս ենք այն կարգավորում, որ որևիցե մատակարար, եթե կտա ցածր գին, և կցանկանա մատակարել 2 օրում, խնդիր չկա, մենք դա թույլ ենք տալի։ Հաջորդը դա գնահատող հանձնաժողովի կողմից մասնակիցների հայտերի գնահատման այդ ժամանակահատվածն է, կարգավորում չկար, պարոն Վարչապետ, և լինում էին դեպքեր, որ այդ գնահատման… Որ հարցյան։ Գնահատող հանձնաժողովները հայտերը գնահատում են, ժամանակույցունի, երբ որ ժամկետը դու հայտերը բացվում են և դու գնահատում ես, և երբ որ հաղթողին ճանաչում ես, դրանից հետո վերցում ես լրացուցիչ փաստաթղթը և դա ես գնահատում։ Այս ժամանակահատվածը կարգավորված չէ, և լինում էին դեպքեր, որ բավականին ձգձգվում էր։ Իհարկե սա նաև դժգոհություններ առաջացնում մատակարարների մոտ, որովհետև մատակարարները ամեն դեպքում գործակային ծախքեր էին ունենում, ձգձգվում էր 2 ամիս, տվել մատակարարը կաշկանդվածելում ու կախվածելում այդ գործընթացից, դրա համար այստեղ կարգավորում ենք, ասում ենք, որ 5 օր ժամանակահատված, երբ որ հայտը բացվեց, տրվում են գնահատման համար, և լրացուցիչ 5 օր, եթե այդ հայտը ինչ-որ մեկը հաղթող է ճանաչվել և ներկայացում է փաստը, փաստերի որական մասերն են գնահատում, և եթե այնտեղ չափաբաժիններ էլ ենք սահմանում, եթե չափաբաժինների քանակը 75-ից բարձր, այսինքն լինում են դեպքեր, որ մեծ է գնումը և բավականին շատ են չափաբաժիններ, այդ ժամկետները սահմանում ենք 12 և 17 աշխատանքային նոսա, կարծում ենք բավականին վստակեցնել։ Կան նաև այլ վստակեցնող նորմեր, բայց դա տեխնիկական է, խնդրում ենք հաստատել, կարծում ենք, պարոն Վարչապետ, տահագին սա մեր աշխատանքները կբարելավի։ Շնորհակալություն։ Շատ լավ, հարցեր, առարկություն։